Իսկ ձեզ դուր է գալիս, թե ինչպես է Փաշինյանը թմբուկ նվագում, որի տակ ՔՊԱ-ականները պարում են։ Տես, ծիծաղել է ուղղակի։ Ծիծաղել է։ Ի՞նչն է ծիծաղել, որ ինքը թմբուկ է նվագում, թե որ ՔՊԱ-ականները պարում են այդ երաժշտության տակ։ Գիտեք ինչ կա, պես խոսք կա, եթե մե հիմա ամ քաղաքցես փոսը, 1000 խելացի որ կան, չեն կարանը։ Մի տեղ խելացին չկար հանկարծ այդ հիմարին այդ թմբուկի մոտից հեռու տանեն։ Բոլորն իրա օրին մարդիկ են։ Ու իրոք ծիծաղել է, ոչ լալու բան է, ծիծաղելի չէ։ Երկրի ղեկավարը ինչ պենտ, վարչապենտ, հա, վարչապենտ։ Լավ չէ, էլի սիրուն չէ։ Մեր ազգին էդիկ չի սազը։ Բոլորին դարձել է թշնամի։ Ինչ է, մեր հայ ազգը ինչ եղավ։ Էս 5000 տարվա պատմություն ունեցող ազգին չի այսօր ուններ։ Վերջ ինչքան պիտի տանք, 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 հա։ Այդ տան երեխեք ինչու մա զոհվան։ Որ էս ոչինչ դե միմոսը պես կապիկություններ են, հա։ Իրա խմբակի հետ։ Իրա ֆիգուրան էլ եմ, տեսե թմբուկն է, սայլուկի վիճակ, ուրիշ ոչ մի բան։ Իհարկե դուրս չի գալիս, որովհետև ինքը պիտի հիմի մեր երկիրը այնքան խնդիրներ ունի, որ այդ լուծման համար շատ մեծ ջանքեր են պետք։ Ինքը այդ ջանքերը պիտի մեր երկրի խնդիրների լուծման վրա, ինքը իր բոլոր մանկական երազանքներն իրականացնում է։ Երևի մանուկ հասակում ուզեցել է հեծանիվ քշել, իրականացնում է, թմբուկ խփել, իրականացնում է, որ հետո կյանքում ինքը գիտենա, որ ծնվել էր, երազել էր, երազանքներին հասել է։ Թմբուկը, վայ։ Գիտեք ինչ, մի բան եմ ասեմ։ Մեր ջահել տղեկին կորցրել ենք, ելել է թմբուկ նվագե, կապիկություն կենեն, չգիտեմ, ես չեմ ընդունել։ Մեր քաջ տղեկին թողել են, կամ մեր պատմությունը թողել են, ելել են, չգիտեմ ինչ կենեն, թմբուկ նվագեն, դիսկոտիկա կանեն, ժողովուրդը սոված ծարավ, երանք ելել են իրանց համար, չգիտեմ ինչ կենեն։ Ես չեմ ընդունել։ Ես ժողովրդի կողմից եմ, ես ուզում եմ լավ ղեկավար, ընտիր ղեկավար, որ հավասար լինի։ Երկրորդը, որ Փաշինյանը ասում է ժողովրդի ձենով պիտի ինչ եղնի, ես ժողովրդի ձենով, բաս ուրա։ Սա խոտ է։ Բոլոր լենականցիներն չեն ընտրում իրան։ Ես չեմ տեսել այդպես ղեկավար, ես 79 տարեկան մարդ եմ։ Չեմ տեսել ղեկավար, որ հանկարծ պես թեթև բաներ աներ, էլի։ Էդիկ արդեն մարդու գաղափարից կու գա։ Մարդիկ ստեղ սա իրանց ցավերի դարդերի մեջ են, այդպես անդարձ չեն, որ ելնին թմբուկ նվագեն ու իրանց ուրախանան։